Ինչ սպասելիքներ ունեք, պարոն Բաբայան, այս Սպասել ենք, արդյունքները կհանենք, կհաշվենք, կտեսնենք։ Բայց դուք Խաչիկ Մանուկյանին եք, չէ՞, աջակցում, հետը շրջել եք, ընդհանուր ինչ տպավորություն ունեք, այստեղ ընդդիմությունը կհաղթի, թե ՔՊ-ն ամեն դեպքում։ Ես գտնում եմ, որ ժողովուրդն է հաղթելու։ Բայց մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանում մի քիչ վտանգավոր է դարձել ընդդիմադիր համայնքապետ լինելը։ Գործեր են հարուցում, տարբեր միջադեպերով այսպես փորձում են իշխանություն վերցնել։ Հիմա եթե ենթադրենք ընդդիմադիր թեկնածու ընտրվի, ո՞նց են իրենք պահելու իշխանությունը։ Ինչ երաշխիքով։ Դուք կտաք երաշխիքը։ Իսկ գուցե դուք։ Ես չեմ կարող, ես իշխանություն չունեմ։ Դուք չորրորդ իշխանություն եք, դու երաշխավորեք։ Պարոն Բաբայան, իսկ եկեղեցու հետ կապված, մանավանդ Վաղարշապատի ընտրությունները, դուք ինչ եք կարծում, ինչ ընթացք կստանա այսպիսի հարձակումների ֆոնին Ո՞նց եք եկեղեցին։ վերաբերվում եկեղեցու։